Episkopos Manukyan'ı, Hayot Yerusalem'i, Patriarkı. Mer yeri çakun yege çagan nerene, utsunu utı daregane, terevis ansazı, sagayn orinageli yege çagan mene, ir gorovov, ir uşunutyan, Aşım zınıtyan avedaranı bir gartatsvi. Hugas avedaranen intersum gadardi. Der Hisusi zintian orun. Huvivnere renksodu aratsats adene. Reştagnere gerevin. Yerlens gaveden deriz sitzen uten. Եվ յետյալի մսուր եւ հանգարձակի եղև ընտրեշագին ընդայդ մի պատմություն զորած երկնավորած որ գործնեին զասված եւ ասեին պարքի պարձուն զասուզո եւ հելգիր խաղաղություն իմ արդիկ հաջություն Ուրեմն քրեշտակների երկը գգրտնենք մենք այսօր քրեշտակները երկեին պարկ պարցունքներու գտնվող աստուծո եւ հեպի վրա խաղաղություն եւ մարդոց միջև հաճություն Ինչոր քրեշտակները ավետեցին հովիվներուն Բոլոր ժամանակներուն մարդիկ պետք սկացածեն Խաղաղություն երկրի վրա և հաճություն, հաշտություն մարդուց միջև Պետք պիտի չիրագանանա, մինչև որ մենք սենք Park İparçun'u sastıksın. Terevüs Polor Fıntirneru Armadı Ayte yani Cançınar Mer Arar için Yev Park Çenkdar Aynı inç vor mesid var Mer Gyankı Mer Sunçı Mer Orere Mer Askı Mer Dağantları մեր ժամանակը եւ մենք բարդինք աստուծո եւ աստված հայրն է մեր բոլորին եւ հավասարապես տված է մեր բոլոր մարդուց եթե մենք հարգենք իրար ու իրավունքները հարգենք որ ամեն մարդ իրավունք ունի այս արևին դագը ապրելու Aynaden menk
Amerika'yı aşkar mı dünyanın? Kağıtın yegri bıra, tacutun, haçtutun, marfotis müçer. Der Hristus asur amar yegav, miyatsınelu hamar, marfotis Հիսուս ասոր համար եկավ միացնելու համար, բաժնված մարդ և աստված։ Եվ դեր Հիսուս կհաջողի, եթե մենք հավատանք, եթե մենք մեր սիրտը, սակայն մենք կգարենք, մենք եսասեր, մենք շատ անգարելի բաներ խնդրով ուրումությամբ հետ ունենք և միասնականսված այս շարականը այս կխնդրեն ուրումություն այն ինչ որ մեր մարդկային ուժերով չենք կարող ունելու թո աստվածային շնորհքի իջնա երկիր լեցնե մեր սիրտերը զորացնե մեզի Եվ մենք արավոտուն ավերի քեզկացած արդյունք։ Եվ երևիտել վերացան ինոցանը հրեշտակն, հերգինս ասեն ծմիմյան հովիվքն, եգայք երտուցուկ մինչև Սինության ավետարանի շարունակությունը Թուրքիո հայոց Նեսով արքեպիսկոպոսը Եվ եգին պուտանակի, եվ պետին զմարյամ, եվ սով, եվ հրեշտակներ են բատկամ ստանալ հետո, բետլեհեմ գերտան, եվ հոնդը իրենց սված դեղ գտնեն, եվ հոն մարյամը, Հովսեփը, եվ մանուրը գտեսնեն, ինչպես որ հրեշտակներ խոսած էին, Եվ Մարիամը կզարմանար իր ասածներով, ասած փոլոր խոսքերը իր սիրտին մեջ կբախեր։ Եվ որդեին զասված, վասնամ զորլվան և դեսին, որպես պատմեցալ նոցալ։ Ովիվները ուրախացան, իրենց տեսածով, իրենց համեց նվերները հանցնեցին, ոք Հիսուսին ոտկերում, ուրախացան, որովհետև այս մեծ ավետիսը ցայտվեցավ, հավանաբար իրենք, իրենց ընկերության ամենեն անդեսված ձագարտն էր, մարդիկ հազիվ կհաճեին խոսիլ իրենց հետ, այս աստված մաքուր սիրտով հավատքով լեցուն այս համեստ խոնար մարդկանց երանի մաքուրներուն դսել էր Հիսուս որովհետև անոնք աստված պիտի տեսնեն հովիվներու ուրախացան և հասկացան որ իրենք արժեք ունեն աստված արժեք գանդեսեին, սակայն աստված հիշեց և իր որդիի ծնունդը հայտնեց հովիվներուն և անոնք եգան